պետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրելի ժողովուրդ։ Սիրելի ժողովուրդ։ Վերջին անգամ հանրահավաքի հարթակում եմ եղել 2003 թվականին Մատենադարանի դիմաց նախագահական ընտրություններին մեկ օր առաջ ընտրություններից։ Հետ եմ վարժվել հանրահավաքներում խոսալուց։ Իշխանը Սաղաթելյան 6 ամիսա տրեներովկայի մեջ է։ Չեմ կարող այդպես խոսալ։ Բայց կփորձեմ անդրադարձանել 3 կարևոր բովանդակային հարցերի վրա։ Բայց միջև դրան առադարձը կցանկանայի ևս ասել։ Մտքովս նույնիսկ չէր անցնում, որ կարող եմ վերադառնալ եւ հայտ ներկայացնել իշխանության համար։ Ես կարծում եի, թե պետական պաշտոնյա լինելը իմ համար ավարտված էր, որ կատարել եմ պարտքս հայրենիքի առջև եւ կարող եմ ազատ եւ հանգիստ ապրել իմ ազնական կյանքով։ Բայց այնինչ եղավ, այն վտանգները, որոնք այսօր կան մեր երկրի առջև, ստիպում են հետ գալ եւ պայքարել։ Հակառակը կլինի դասալիքություն։ Հիմա մի փոքր բովանդակային մասին 3 խնդիր ունենք երկրի առջև կանգնած։ Առաջինը, այսօր Հայաստանի Հանրապետությունը անվտանգ չէ։ Այսօր Սյունիքի սահմանները անվտանգ չեն։ Կներեք, մարդ է վատացել։ Կա բժիշկա ժողովուրդ ջան։ Ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ նորմալ է։ Մեր թիմի անդամ Արմեն Չարչյանը, ճանաչում եք բոլորդ, ժամանակին հասավ եւ օգնեց։ Հիմա կարող ենք շարունակել։ Սյունիքի սահմանները վտանգված են։ Մենք այսօր մի երկիր ենք, որը սեփական ուժերով չի կարող պաշտպանել սահմանները, չի կարող պաշտպանել երկրի բնակչության անվտանգությունը։ Այսօր ունենք իշխանություն, որը հետևականորեն քայքայել է բանակը եւ այսօր չի անում ոչինչ այն վերականգնելու համար։
մեր նպատակն է հաստատել արժանապատիվ խաղաղություն։ Դա չի կարողանալ մի իշխանություն, որը մարմնավորում է պարտություն, խայտառակություն, նվաստացում, մահեր, զոհեր, չեն կարողանալ։ Երկրորդ հարցը։ Եվ այո, մենք կարող ենք դա անել։ Մենք պատրաստ ենք դա անել։ Հիմա երկրորդ հարցը։ Ղարաբաղի ապագան, անկեղծ պետք է ասեմ, բավական մշուշոտ է։ Ստորագրված պայմանագրով 4.5 տարի անց այդ չարապաստիկ հայտարարությունը նոյեմբերի 9-ին ենթադրում է, որ 4.5 տարի անց Ադրբեջանը կարող է հրաժարվել ռուսական խաղապահ զորքերից։ Հիմա որևէ մեկը ձեզանից լսել է այս իշխանավորներից, թե ինչ են անում իրենք այդ ուղղությամբ։ Արդյոք պատրաստ են իրենք այսպիսի սցենարի, թե ոչ։ Պարտության դեմ հանդիսացող իշխանությունը չի կարող արդյունավետ բանակցող լինել։ Հնարավոր չի բանակցել թշնամու հետ, եթե դու չորեքթաթ տալով ես շարժվում, եթե ծնկներիդ վրա ես կաղնած։ Հետևաբար պետք է գա մի իշխանություն, որը իրի ի վիճակի է արեստավարժ ձևով հպարտ բանակցել և հասնել Ղարաբաղի համար բարենպաստ լուծումների։ Մենք կարող ենք դա անել։ Եվ երրորդը, երկիրը տնտեսական ճգնաժամի մեջ է։ Անցած տարի տնտեսությունը 7.5%-անոց անկում է ապրել։ Սղաճը ուտում է ձեր առանցենել ցածր եկամուտները։ Երկիրը խրվել է արտաքին պարտքերի մեջ։ Չի կատարվել ոչ մի խոստում։ Թռիչկաձև աճը փոխարինվեց թռիչկաձև անկումով։ Սա է այս իշխանության 3 տարվա աշխատանքի արդյունքը։ Հետևաբար, սրանք չեն կարող շարունակել։ Պարտվելը միայն պարտություն չի պատերազմում։ Ձախողվելը տնտեսական ոլորտում ևս պարտություն է։ Եվ պարտությունը իշխանության համար պետք է առնվազն իշխանության գին ունենա, իշխանությունը կորցնելու գին ունենա։ Չի կարող պարտությունը լինել ադ հետևանք։ Հակառակ դեպքում մենք ունենալու ենք պարտված, մշտապես պարտվող ազգ, այսպես կոչված լուզերների ազգ ենք դառնալու, եթե պարտությունը իշխանության համար հետևանքներ չունենա։ Ուրեմն պետք է այս իշխանությունը պետք է քշել, եթե իրենք պատրաստ չեն ինքնակամ հեռանալ։ Սիրելի ժողովուրդ, սիրելի ժողովուրդ, 18 թվի ապրիլին մեր ժողովուրդը իշխանության ղեկին է նստացրել մի մարդու, որը չգիտի, թե ինչ է պետականությունը, որը չգիտի, թե այդ պետական մեքենան ոնց է աշխատում և ոնց է կառավարվում։
Փորձեմ ավելի պատկերավոր օրինակ բերել։ Ենթադրենք, երևակայենք, որ մենք մի մեքենայի մեջ ենք, բոլորս, Հայաստանի Հանրապետությունը, եւ ղեկը մի մարդու ձեռքին է, որը նույնիսկ չգիտի, թե այդ մեքենայի շարժիչը որտեղ է գտնվում։ Հետո պարզվում է, որ այդ մարդը այդ մեքենան քշելն էլ չգիտի։ Հիմա քիչ այդքանը, պարզվում է, որ այդ մարդը նաև երթևեկության կանոնները չգիտի։ Այդքանն էլ քիչ եղավ, պարզվեց, որ այդ մարդը նաև ճանապարհը չի ճանաչում։ Չգիտի գնա հյուսիս, հարավ, արևմուտք, արևելք։ Եվ մենք բոլորս այդ մեքենայի մեջ ենք, եւ այդ մեքենան արդեն 3 անգամ վթարի է ընթարկվել։ Տալով 5000 զոհ, 11000 վիրավոր եւ 35000 անօթևան ընտանիքներ։ Հիմա ինչ ենք ուզում մենք։ Մենք պատրաստ ենք լքել այդ մեքենան։ Թե մենք պետք է վրընդենք այդ մեքենայից այդ ղեկին նստած ազնվորությանը։ Հարգելի եւ սիրելի ժողովուրդ, այսօր Շուշիի ազատագրման օրն է։ Այսօր այս հարթակից մենք հետ հաշվարկ ենք բացում Շուշին հանձնած իշխանությանը, իշխանության մնալու առումով։ Իրենց մնացել է 42 օր։ Վաղը մնալու է 41 օր, մյուս օրը 40 օր, եւ այդպես շարունակ։ Ուրեմն ամեն օր սոցցանցերում, ձերեջերում դրեք այդ օրերի հետ հաշվարկը։ Եվ սա պետք է դառնա ամբողջ հանրապետության աճող սպասելիքը։ Սիրելի ժողովուրդ, վստահ եղեք, վստահ եղեք, որ ամեն ինչ լավ է լինելու, լավ եղեք։ Հիմա միասին բոլորս, Հայաստան, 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 շնորհակալություն ձեզ, ձեր ցավը տանեմ։ Եվ